Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Շատ եք հարցնում, թե ինչ պետք է անել գարնանը, որպեսզի վարդերը առատ եւ շատ ծաղկեն։ Տեսեք, եթե դուք հասցրել եք աշնանը էտել վարդերը, մաքրել եւ պատրաստել, նախապատրաստել ձմեռման, ապա վաղ գարնանը, երբ արդեն բողբոջները եղել են նրա վրա, անհրաժեշտ է առաջնահերթ սկսել սնուցումը 15 օրը մեկ անգամ ազոտ, ֆոսֆոր, կալիում պարարտանյութով։ Սակայն չմոռանաք նաև սրսկման մասին, որովհետև պրոֆիլակտիկ սրսկումը ավելի շատ օգուտ է տալիս, քան լվիճով և տզով բույսը վարակվելուց հետո։ Ուրեմն անպայման 1-2 սրսկում անում եք լվիճների և տզերի դեմ։ Եվ իհարկե չեք մոռանում հաճախակի ցողել ձեր վարդերը, որը շատ կարևոր է դարձյալ նրա առատ ծաղկման և բույսի գեղեցիկ և առողջ մեծանալու համար։